Արդյոք այսօր օրախնդիր են Հայաստանի անվտանգության արտաքին քաղաքական առաջնահերթությունները կապված առավելապես Տավուշյան վերջին ստացման հետ, կզրուցեմ քաղաքագետ Ալեն Ռևոնդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ռևոնդյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մեկ շաբաթ անցավ արդեն Տավուշյան ստացումից, և մեր քաղաքագիտական միտքը, մեր փորձագետները ամենատարբեր մեկնաբանություններ են տալիս, սկսած նրանից, որ սանդամենը լոկալ ստացում էր, վերջացրած ընդհուպ աշխարհակաղակական կենտրոնների ներգրավմամբ ինչ-որ խոշոր դավադրության սցենարներով, ասենք, որ սառուց-թուրքական գազային դիմակայության մի հերթական արարն էր, որտեղ օգտագործվեց Հայաստանը և նաև Ադրբեջանը, որն է առավել հավանական, որն է առավել ճշմարտանման։ Ընդհանուր առմամբ արձանագրենք, որ Տավուշում փաստացիորեն պատերազմ ձևակերպման բաղադրիչների բոլոր դրվագները կային։ Իհարկե դա լոկալ իրավիճակ էր, բայց արձանագրենք, որ այնտեղ կար շատ լուրջ ծրացում, դրանից բխող տարբեր զինատեսակների կիրառմամբ, այդ թվում նաև քաղաքացիական բնակչության նկատմամբ, այսպես խոցման հնարավորություններով Ադրբեջանի մասով։ Տարբեր սցենարներ կան, տարբեր մեկնաբանություններ կան, պետք է պրոցեսը դիտարկել մի քանի հարթությունում, այս պարագայում արդեն հայ-ադրբեջանական ծրացման կոնտեքստում, և իհարկե ռեգիոնալ կոնտեքստում, և ռեգիոնալ կոնտեքստում փաստացիորեն մենք տեսանք, որ մի քանի խաղացողներ ակնհայտ բացահայտ դիրքորոշում, այսպես որդեգրեցին, դրսևորեցին, և իհարկե առաջին հերթին խոսքը Թուրքիայի մասին էր։ Ռուսաստանը մոտավորապես այսպես կորեկտության շրջանակներում շատ կոշտ ձևակերպումներով հանդես եկավ, նաև որոշակի ռազմական վարքի այսպես միջնորդավորված դրսևորումներ ցույց տվեց անակնկալ այսպես ասած զորավարժությունների այսպես մեկնարկով Կովկաս 2020, չնայած որ դա որևէ կապ չունի Հայաստանի բնականաբար, դա մեծ քաղաքականության տրամաբանական էլեմենտներ են, և կարծում եմ այդ ամենը շատ նորմալ էր։ Սրացումը ունի տարբեր մակարդակներ, պետք է հասկանալ նաև, որ սրացումը ունի զուտ դիրքային փոխհարաբերությունների մակարդակել, շփման գծի, սահմանային գծի դիրքային մակարդակել, կապված նրանց, թե որ քաղաքագետը, որ վերլուծաբանը, որ առաջնահերթությամբ է հարցին մոտենում։ Հիմա եթե մյուս սուբյեկտների և միջազգային կազմակերպությունների և տարածաշրջանային ազդեցություն ունեցող երկրների հայտարարությունները, ռետորիկան, վարքը գնահատելու լինենք, պարոն Ռևոնդյան, ցավոք պետք է արձանագրենք, որ դրանք, այսպես ասենք, առնվազն ոչ հոգուտ մեզ էին։ Եթե ակնհայտորեն կա շարք երկրների և կազմակերպությունների, որոնք աջակցում են Ադրբեջանին, ասենք Թուրքիան, և կազմակերպությունների, ասենք ՎՈՄ-ը, չմիավորված երկրների շարժումը կամ իսլամական կոնֆերանսը, որոնք միշտ հոգուտ Ադրբեջանի հայտարարություններ են անում, ապա մենք չունեցանք ոչ միջազգային կազմակերպություն, ոչ G1 երկիր, որը պաշտոնական մակարդակով առնվազն հավասարության նշան չէր դնի։ Իհարկե առանձին խորհրդարանականներ, ընդհուպ ասենք Կիպրոսի սենատի նախագահ հոգուտ մեզ հայտարարություններ արին։ Մեր դիվանագիտությունը թերացել։ Նախ պետք է մի փոքր ավելի հեռվից գալ, որովհետև այդ կազմակերպությունները, որոնք դուք նշեցիք, այնտեղ Ադրբեջանը տարիների ընթացքում եւ ոչ վերջին 2 տարվա, վերջին 20 տարվա կամ մի փոքր ավելի քիչ միգուցե ակտիվ գործունեություն է իրականացնում։ Իսլամական կոնֆերանսում մենք երբեմն Իրանի ակտիվ ներգրավվածությամբ կարողանում ենք զսպել ադրբեջանական քարոշչական բանաձևերը։ ՎՈՄ-ը ակնհայտ արհեստական կառույց է, որը ստեղծվել է լիովինալ նպատակով, և այդտեղ մեծ հաշվով կարելի է չաշխատել, որովհետև ՎՈՄ-ի խնդիրը լիովինալ է։ Երբեք պետք չի թերագնահատել այդպիսի կազմակերպություններին, բայց այսպես է ստացվել, որ ՎՈՄ-ում հավաքվել են այն երկրները, ովքեր տարածքային կորուստներ են ունեցել, ու այսպես ընդհանուր դժբախտության, այսպես իրենց պատկերացնում ընդհանուր դժբախտության մեծ հաշվով, այո։ Ինչ վերաբերում է չմիավորված երկրների շարժմանը, ինքը ավելի շատ խորհրդանշական կազմակերպություն է, հետևաբար այնտեղի տարբեր բանաձևերը իհարկե այսպես կարող են ինչ-որ փորձագետների կողմից դիտվել որպես սուր քննադատողական կամ կողմնապահ, իսկ կողմնապահի մասով տրամաբանական է Ադրբեջանը չմիավորման կազմակերպության անդամ երկիր է, նաև բյուջեին է մասնակցում այդ կազմակերպության, որոշակի պարտավորություններ կան։ Ես շատ այսպես լուրջ չէի գնահատի այդ արձագանքները, հաշվի առնելով այդ կազմակերպությունների տեսակարար կշիռը, բայց իհարկե երբեք չի կարելի անտեսել, այսինքն ամտածել, որ դրանք զրոյական կազմակերպություններ են, չէ, պետք է ինչ-որ ֆորմատով այլընտրանքային հարթակներ գտնել միջազգային կազմակերպությունների մակարդակով, փորձել այնտեղ ակտիվ դիրքավորվել, եւ այդ դիրքավորվելը ոչ թե դրվագային պետք է լինի, այլ պարբերաբար ակտիվորեն, հա։ Ընդհանուր առմամբ ես հասկանում եմ, որ կողմերը հիմնական այսպես գործող անձինք միջազգային այսպես հարաբերությունների մակարդակում
փորձում էին դիստանցիոն զուսպ ձևակերպումներ հավասարության նշաններ դնել, որովհետև այնուամենայնիվ ներքին կոնսենսուս կա, ինչ որ առումա, որ ԵԱՀԿ ֆորմատով է խնդիրը լուծվելու և չեն ուզում մի կողմին առաջնահերթություն տան, մյուսին, ասենք, քննադատական վերաբերմունքով հանդես գան։ Իհարկե եղել են դրվագներ, եթե անկեղծ լինենք, Մինսկի խմբի քննադատողական ձևակերպումներ հնչեցվել են Ադրբեջանի հասցեին տարիներ առաջ։ Ապրիլյանից հետո կար այդպիսի հայտարարություն։ Բայց ես դա շատ դրան շատ սուր չեմ վերաբերվում, այսինքն չեմ կարծում, որ դա շատ մեծ խնդիր է։ Այս խնդիրը մի փոքր այլ հարթություն ունի, ոչ թե կազմակերպությունների մակարդակում, այլ մենք պետք է հասկանանք, թե այս ձևավորվող կոնյուկտուրայում մենք ում հետ ենք աշխատում, ինչ նոր մեզ մրցակից շրջանակներ են ձևավորվում և որ բաղադրիչների մասով։ Այսինքն պետք է հասկանանք, ովքեր են յուրայիններ, յուրայինների հետ ինչ բանաձևով պետք է աշխատենք, այն յուրայինները, ովքեր որ ավանդաբար են յուրային ընկալվել, և պետք է հասկանանք, թե նոր գործընկերների հետ, այսպես չակերտավոր էլի նոր, ինչպես պետք է աշխատենք, հա, որովհետև դիցուկ մենք Վրաստանի և Իրանի մասով ունենք պատուհաններ, որոնց հետ գործընկերային հարաբերությունները վերջին մի քանի ժամանակահատվածում ինչ-որ չափով անհասկանալիության էլեմենտներ ունեն, չինովնիկական հայտարարությունների մակարդակում եղել են թյուրիմացություններ, որոնք իհարկե կարող են ազդել պետությունների փոխհարաբերությունների վրա։ Ոչ բարեկամական հայտարարություններ են արվում։ Պետք է չկտրվել իրականությունից, որովհետև օրինակ վրաց-ադրբեջանական հարաբերությունները, վրաց-թուրքական հարաբերությունները ռազմավարական բնույթի են։ Ռազմավարական բառի տակ դիտարկում են կոմունիկացիոն պրոյեկտներ, դիտարկում են մեծ ներդրումներ, դիտարկում են քաղաքական որոշակի պայմանավորվածություններ եւ այլն, հա։ Իրանի դեպքը մի փոքր այլ է իհարկե, հաշվի առնելով Ադրբեջան-Իրան հարաբերությունների ոչ միանշանակությունը, բայց մենք ինքներս պետք է հասկանանք, որ հարթակում ենք մենք դրսևորում եւ ինչպես ենք իրենց հետ շարունակելու շփվել։ Եվ իհարկե երկրների մի շարք կա, որը գրեթե տեղեկացված էլ չէ այս հակամարտության մասին։ Զավեշտով կարելի է հիշել Լատվիայի արտգործնախարարության հայտարարությունը, որտեղ նրանք նույնիսկ տարածաշրջանի քարտեզը չէին ուսումնասիրել եւ գրում էին Տավուշյան ուղությունը, Լեռնային Ղարաբաղի Տավուշյան ուղությունում կոչ են կանում երկու կողմերին պահպանել հրադադար, այսինքն ընդհանրապես, ինչպես ասում են, թռչնակի համար մի հայտարարություն էր արվել առանձնապես չտիրապետելով իրավիճակին, բայց շատ կարևոր է հասկանալ այն, որ մի կողմից ցեցեք, դուք հիշատակում եք ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի կարևորությունը եւ միջազգային կառույցները եւ որոշ երկրների ղեկավարները այդ մասին հիշեցրին, Պոմպեոն էլ այդ մասին խոսեց, բայց այս խնդիրը մեծ հաշվով կապ չունի ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի իրավասության եւ մանդատի հետ։ Սա Հայաստանի եւ Ադրբեջանի միջպետական սահմանի վրա տեղի ունեցած սրացում է։ Փորձենք հասկանալ Ադրբեջանի մոտիվացիան եւ այդ քայլերը հետո արդեն այս խնդիրը կապակցելու ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի մանդատի հետ, ի վերջո խոսքը ոչ թե Արցախի, այլ Հայաստանի պետական սահմանի մասին է։ Ես մի հավելում անեմ նախորդ հարցին, մեր քարոշչական էլեմենտը տեղեկատվական քաղաքականության վերջին տարիներին շոշափելիորեն թուլացել է, երբեմն այն ուղղակի բացակայում է, այսինքն ուղղակի չկա։ Դա նաև Արցախյան հակամարտության կոնտեքստում չկա, նաև Ադրբեջանի հակահայ քարոշչական այսպես գործունեության կոնտեքստում չկա։ Այդ բաղադրիչը միանշանակ բաց է եւ նաեւ դրա դրսեւորումն է կապված ձեր նշած երկրում դիվանագետների այսպես թյուրըմբռնման հետ, որովհետեւ այնուամենայնիվ մեր դեսպանները միգուցե այնտեղ ինչ-որ ներկայացուցիչներ պետք է ակտիվ գործունեություն իրականացնեն, այդում նաեւ թեկուզ էլեկտրոնային հարթակները ուղղակի իրազեկեն։ Ինչ վերաբերում է Տավուշյան գործոն Արցախի հետ կապված, գիտեք, ընկալում է այնը, որ ցավոք որ կոնֆլիկտը հայ-ադրբեջանական է։ Միշտեր կոնֆլիկտը հայ-ադրբեջանական չէ, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև է կոնֆլիկտը, եւ շատ հաճախ դիվանագետները Տավուշ ընկալում են նաեւ որպես այդ կոնֆլիկտի էլեմենտ, ոչ ուղղակի էլեմենտ, բայց էլեմենտ, որովհետեւ իրենց ընկալման մեջ այնուամենայնիվ այդ կարծրատիպը, սխալ կարծրատիպը դրոշվել է։ Դա նաեւ մեր թերացումն է։ Ինչ վերաբերում է մյուս գործընկերներին, այն ինչ Ադրբեջանը անվանում է հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտություն, որը սխալ ձևակերպում է, բայց ցավոք Հայաստանը արժանիորեն չի պայքարում հենց այդ ձևակերպման դեմ, որ մենք ցույց տանք, որ մեծ հաշվով Ադրբեջանի կոնֆլիկտը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հետ է, որը հայ ժողովուրդը։ Ադրբեջանի կոնֆլիկտը Արցախ ադրբեջանական կոնֆլիկտ է, դա Հայաստանի Հանրապետության հետ կոնֆլիկտ չկա, որովհետև եթե մենք խոսում ենք հայ-ադրբեջանական, ՀՀ-ի եւ Ադրբեջանի կոնֆլիկտի մասին, մենք պետք է խոսենք կոնֆլիկտի առարկայի եւ օբյեկտի մասին։ Այս պարագայում ո՞րն է առարկան, ո՞րն է օբյեկտը։ Արծվաշենը։ Եթե մենք Արծվաշենի օրակարգ ունենք, դա լիովին այլ դիվանագիտական հարթակ է, իհարկե չունենք։ Այսօր չունենք, միգուցե վաղը պետք է ունենանք, հա։ Բայց իրականությունը այն է, որ կոնֆլիկտը Արցախի եւ Ադրբեջանի միջև է, եւ Հայաստանը հաշվի առնելով իր
ազգաբնակ հայ ազգաբնակության անվտանգության շահերի եւ քաղաքական ինքնորոշման դոմինանտները ինքը երաշխավոր է հասկալիս, այո։ Այսինքն նրանց չցեղասպանվելու իրավունքը կարողանում է պահպանել եւ պաշտպանել իր զինված ուժերը։ Շատ լավ, պարոն Ղևոնդյան, մենք մեկ անգամ չէ, որ եւ նախկինում եւ այսօր ինքներս մեզ անվանում ենք տարածաշրջանային անվտանգության երաշխավոր եւ մեզ համար դա այդպես է։ Հաշվի առնելով հենց չցեղասպանվելու վտանգը, հաշվի առնելով մեր որոշակի կայունացնող դերակատարումը այս տարածաշրջանում, այդ էթնոքաղաքական հակամարտությունների համատեքստում, բայց շատ ցավալի է, որ միայն մենք ենք ինքներս մեզ այդպես անվանում։ Շատ ցանկալի կլիներ տեսնել նաև տարածաշրջանի մյուս դերակատարների կողմից այդ ընկալումը։ Ես բնականաբար ոչ թե Թուրքիան ու Ադրբեջանը նկատի ունեմ, այլ ասենք Իրանը կամ Ռուսաստանը, որոնք նաև էթնիկական կազմի հետ կապված կարող էին իրենց ենթադրությունները ունենալ եւ գոնե ակնարկել, որ Հայաստանը այստեղ բալանսավորող կայունացնող դերակատարում ունի։ Մենք դա չենք տեսնում դարձյալ թերի դիվանագիտական աշխատանքի արդյունքում։ Գիտեք, Իրանի մասով լավ հարցեր են այն առումով, որ Իրանի համար մենք իրոք հակակշիռ պետություն ենք, Ադրբեջան-Հայաստան, այսպես ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական համակշռելիության տեսանկյունից, հաշվի առնելով Իրանի նկատմամբ հայտնի բևեռների վերաբերմունքը եւ հնարավոր դրասրումները, այդ թվում նաեւ ռազմական էլեմենտի մասով։ Եվ այստեղ մի կարեւոր բան կա, ինչը ասել տարածաշրջան, եթե մենք խոսում ենք հարավային Կովկասի մասին, դա ավելի շատ քարոշչական էլեմենտ է, այսինքն մենք տարածաշրջանում անվտանգության երաշխավոր ենք, մենք տարածաշրջանում մի կազմակեր, մենք տարածաշրջանում կա 3 ճանաչված երկիր, որոնցից յուրաքանչյուր իր անվտանգության տեսլականը տեսնում է տարբեր կազմակերպությունների հովանու ներքո։ Այդ 3 երկրները մեծ հաշվով կոնֆլիկտային փոխհարաբերությունների մեջ են հնարավոր իրենց հարևանների հետ, հա։ Հետևաբար, երբ մենք ասում ենք երաշխավոր, այսինքն ինչ, մենք ապահովում ենք բոլորի անվտանգությունը, մենք խնդիրներն ենք, կայունությունն ենք ապահովում։ Ես մի փոքր այլ կարծիք ունեմ։ Ես կարծում եմ, որ ոչ թե մենք պետք է ապահովենք կայունություն, այլ բալանս ապահովենք, այսինքն համակշռելիություն ապահովենք։ Այսինքն եթե Ադրբեջանը ավելացնում է իր ռազմատեխնիկական էլեմենտը, մենք պետք է դրան հակակշռելի որոշակի քայլեր ձեռնարկենք։ Եթե ռուս-վրացական փոխհարաբերությունները սրվում են, մենք պետք է փորձենք ինչ-որ մեխանիզմներով վտանգի եւ հնարավոր ռիսկերի էլեմենտը մեր համար նվազեցնել, չսրելով այդ հանգամանքը։ Մենք 2008 թվականից ի վեր ունեցանք, չէ՞, սրացում հայ-վրացական հարաբերությունների կոնտեքստում հայտնի պատճառներով կամ չհրապարակվող պատճառներով։ Մենք պետք է կարողանանք ոչ թե անվտանգության երաշխավոր լինել, այլ բալանսի ապահովիչ, որովհետև այդ բալանսը անընդհատ աշխատանքի արդյունք է, իսկ անվտանգության երաշխավորը մենք պետք է լինենք փաստորեն հեգեմոնիստ, մենք հեգեմոն չենք։ Եթե ավելի լայն դիտարկելու լինենք տարածաշրջանը, նաև Թուրքիան էլ ներառենք սրանում, քանի որ Թուրքիան առաջնային դերակատարություն փորձեց ստանձնել հենց այս վերջին Տավուշյան սրացման ժամանակ, ընդհուպ դուք հավանաբար գիտեք, որ Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբը պատրաստակամություն հայտնեց իր ամբողջ զորանոցը տրամադրելու Ադրբեջանին, եթե դրա կարիքը լինի, այսինքն ուղղակիորեն նաև ռազմական մասնակցություն ունենալու այս կոնֆլիկտին, ինչպես 90-ականներին անթակույց իրենք օգնում էին Ադրբեջանին։ Մենք ենթադրում ենք, որ այստեղ արդեն խոսքը ռազմաքաղաքական բլոկների հակադրության մասին է։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, մեծագույն երկրներից մեկը, Հայաստանը տարածաշրջանում հապկի միակ անդամն է եւ Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Եվ մենք բնականաբար այնքան միամիտ չենք, որ սպասենք, որ ենթադրենք թուրքական զինուժը կարող է ռուսական ուղեկալների ուղությամբ գրոհել Հայաստանը, բայց մենք ենթադրում ենք, որ Նախիջևանյան ուղությամբ, իսկ թուրք-ադրբեջանական համատեղ զորախումբ կա, կարող է լինել էական սրացում։ Հիմա Թուրքիան կարող է դրան գնալ, թե ոչ, պարոն Ղևոնդյան։ Նախ հարցը բավական ընդգրկուն էր մի քանի բաղադրիչից, դա սկսեմ սկզբից։ Արձանագրենք մի բան, որ այս ռեգիոնում Թուրքիայի պահվածքը իմ կարծիքով զուտ Թուրքիայի պահվածքն է եւ չի արտացոլում ՆԱՏՕ-ի մոտեցումները ռեգիոնալ անվտանգության իր պատկերացումներում, հաշվի առնելով նաեւ Թուրքիայի ոչ միանշանակ ընկալումը Դաշինքի ներսում վերջին արտավազան 5 տարվա մեջ։ Թուրքիան միշտ եղել է ռեգիոնալ խաղացող, բավական ակտիվ խաղացող, ունեցել է 2 հիմնական, այսպես դերակատարում իր առնդատական շահերի տեսանկյունից է հանդես եկել եւ փորձել է Ադրբեջանի շահերի որոշակի հովանավորչական գործունեություն իրականացնել։ Թուրքիան արդեն 90-ական թվականների 2 անգամ բացահայտ կերպով առաջարկով կամ այսպես ասած զոնդավորմամբ գաղափարի առաջքաշել, որպեսզի զբոսանք կազմակերպեն Արարատյան դաշտում, ռուսական զորամեյավորում
գլխավոր շտաբի արձագանք եղել է շատ խիստ եւ շատ կոնկրետ առաջկայական 93 թվականի մասին երկու անգամ է եղել այո եւ արձագանքը եղել է ընդհանուր մինչեւ գլոբալ անվտանգության սպառնալիքի այսպես կոնտեքստում Թուրքիան շատ ագրեսիվ քաղաքականություն է Էրդողանի վես ընթացիկ փուլում վարում եւ Ռուսաստանի հետ մի կողմից այսպես սիրո եւ ատելության շրջանակում են հարաբերվում կապված ինչ որ իրավիճակային կամ ռեգիոնալ շահերի մասով Ռուսաստանի համար ընդունելի չի որևէ ֆորմատով Թուրքիայի ազդեցության մեծացումը հարավային Կովկասում եւ վերջին արձանագրումները իրենց հայտարարությունների մակարդակով դրա մասին էին խոսում պետք է հասկանալ որ ՀԱՊԿ-ն այնուամենայնիվ ինքը ավելի շատ հետխորհրդային սահմաններից դուրս աշխատող կազմակերպություն է այսինքն նախկին կայսերական ընկալումը կատարածաշրջան միանշանակ որովհետեւ Ռուսաստանը ներհզոր պետություն է ազդեցության շատ մեծ լծակներով որքան էլ տարբեր քարոշչական կամ ոչ քարոշչական էլեմենտներով նշում են որ ռուսները իրենց դիրքերը զիջել են կամ ինչ որ հարցերում ոչ շահեկան իրենց համար ոչ շահեկան բանաձևումներ են ընդունում եւ այլն այդ հանկայունություն կա ինչ որ քաղաքական ռուսաստանի իրական ազդեցությունը շատ շատ ավելի մեծ է քան այն քարոշչական տեքստերը ինչ որ հնչեցվում են եւ երկրորդը Թուրքիայի քաղաքականությունը քարոշչական էլեմենտը շատ մեծ է որ ինքը ասում է ամեն ձևի զոր կուղարկեմ զենք կուղարկեմ եւ այլն ռուսների մոտ դա թեթև ժպիտ է առաջացնում հասկանալը որ իհարկե Թուրքիան այդ էլեմենտի մասով խորացած քայլեր չի անի հասկանալով դրա հնարավորությունները եւ այստեղ մի հետաքրքիր բան էլ երբ որ տեքստեր եւ լուրեր են հնչեցում որ Թուրքերը Սիրիայից տարբեր տիպի վարձկաններ են բերում Ադրբեջան որպեսզի տավուշում կռվեն եւ այլն ես այդ ամեն ինչին մի փոքր այլ կերպ եմ անցնում որ դա եւս քարոշչական թեզ է կարծում եմ իհարկե քարոշչական թեզ է որովհետեւ Հյուսեին Կովկասի հարավային սահմանների մոտ այդպիսի էլեմենտների որևէ դրսևորումները Ռուսաստանի Դաշնության ազգային անվտանգության շահերի համար լրջագույն սպառնալիք է Ռուսաստանը իր ռազմաբազայով ապահովում է կայունություն հարավային Կովկասում իր համար ընկալելի այս փուլում իր համար ընկալելի կայունություն այդ կայունությունից օգտվում է Հայաստանը հայ-ռուսական հարաբերությունների գործակցության կոնտեքստում այս այստեղ խնդիրը գիտեք ինչու որ ՀԱՊԿ-ը որոշ երկրներ իրենք թուրքական էթնոսի երկրներ են հա եւ ակտիվ շփումներ ունեն Թուրքիայի հետ որպես գործընկեր երկրի հետ այնպես չի որ իրենց մոտեցումները իդենտիկ են Ղազախստանի եւ Թուրքիայի ամենևին իդենտիկ չեն բայց ընդհանուր քաղաքակրթական տեսլականի մեջ շատ ընդհանրական գծեր կան։ Այդ երկրների համար հիշում եք, ստեղծվեց նաև մի բավական արեստացին կազմակերպություն թուրքախոս երկրների, հայտնի չէ ինչով էր զբաղվում այդ կազմակերպությունը։ Գիտեք, խնդիրը այն էր, որ այսինքն ինքը փորձում էին քաղաքակրթական ինտեգրացիոն ինչ-որ մեխանիզմ ստեղծեին, ուստեղ ամենահիմնական հարցը այն է, թե ով է դրա լիդերը լինելու։ Իհարկե Թուրքիան իրեն առաջամարտիկ էր դիտարկում, բայց պետք չի Ղազախստանին թերագնահատել իր ռեսուրսներով, իր ազդեցիկությամբ եւ որպես հզոր պետություն, հա, այսպես կարողunak պետություն, բայց պետք է հասկանալ նաև Ղազախստանի եւ Ռուսաստանի ռազմավարական փոխհարաբերությունները եւ ընդհանրապես այն հնարավորությունները ազդեցության, որ Մոսկվան ունի այսպես Ղազախստանի նկատմամբ։ Ես կարծում եմ, այստեղ կրքեր որոշակիորեն բորբոքվեցին տարբեր ռեգիոնալ խաղացողների մասով, ռուսները հասկացնել տվեցին, որ այս փուլում որևէ փոփոխություններ մենք թույլ չենք տա, այդ թվում նաև կոշտ քաղաքականության մեխանիզմներ։ Նախիջևանյան ուղղությամբ ամեն դեպքում մեր մտահոգությունները շարունակում են առարկայական մնալ։ Մենք հիշում ենք, որ դեռևս 10 տարի առաջ Թուրքիա եւ Ադրբեջանը միջև կնքված այդ ռազմավարական փոխգործակցության փաստաթղթով Նախիջևանում Թուրքիան ընդունել է փաստաթղթային հիմքով իր ռազմավարական հետաքրքրությունը գումարած դեռ 100 տարի առաջ կնքված երկու հայտնի պայմանագրերով Նախիջևանը երրորդ երկրի կողմից հարցակման ենթարկվելու դեպքում ուղղակիորեն Թուրքիայի կողմից հետ կմղվի այդ հարցակումը։ Պարզ է, որ խոսքը մեր մասին է եւ շատ հանգիստ հակառակորդը կարող է այդ ուղությամբ էլ սադրանքների դիմել, փորձելու մեր զինված ուժերի կարողականությունը եւ արդեն թուրքական զորք ներգրավել։ Թե դարձյալ այստեղ ռուսական գործոնը կհայտնվի, պարոն Ռևոնդյան։ Ես այսպես եմ կարծում, Թուրքիայի հավակնությունների դրսևորումները նյութականացման հնարավորության պարագայում արժանանալու են ռուսական բավական խիստ արձագանքին։ Ռուսները այստեղ ունեն ֆունդամենտալ շահեր ռեգիոնի մակարդակով, ոչ միայն Հայաստանի։ Եվ իրենց համար դա անընդունելի է։ Նախիջևանյան սեգմենտը իհարկե վտանգի աղբյուր է։ Իդեպ Թուրքիան ավանդաբար Նախիջևանի հետ համակային սահման չի ունեցել։ 1930 թվականի Անկարայի պայմանագրով իրեն կարողացան Իրանից գնել 7 կիլոմետրանոց սահման եւ ռազմավարական նպատակներով, այսինքն քաղաքական ռազմավարական նպատակներով այդ ամենը չարվեց։ Թուրքիան ակտիվագույն շփում ունի Նախիջևանում իշխանական շրջանակների եւ ղեկավարության հետ, երբեւն նաեւ ինքնավար շփում ունի։
Նախիջևանը ունի համազորային բանակ, դա ենթադրում է, որ Նախիջևանում կա առանձին բանակ, զին տեխնիկայի բոլոր բաղադրիչներով, հա, օթուր, հրետանի, ամեն ինչ, բացի ռազմածովայինից, ինչ որ ունի Բաքուն, հա, եւ պետք է հասկանալ, որ միգուցե ինչ որ իրավիճակում Նախիջևանը լինի առանձին գործոն, այդու նաեւ թուրք-ադրբեջանական հարաբերություններով։ Այ Էրդողանը վերջերս հայտարարություն արեց, չէ, կապված Ղարաբաղը ճակերտավոր ազատագրելու եւ Ալենի հետ կապած խառնեց Նախիջևան բարի հետ, չէ, այսինքն միգուցե կգա մի օր, երբ որ հենց Նախիջևանում թուրքական զորքերը կկանգնեն, բայց դա արդեն ռազմավարական խնդիր է, ռուս-թուրքական ռազմավարական խնդիր է, որովհետեւ այստեղ ստացվում է լիովին այլ ուժային կոնֆիգուրացիա, դրանից բխող հետևանքով, այդ պարագայում դա ուղղակիորեն անդրադառնալու է Արցախյան կոնֆլիկտի լուծման տեսլականի վրա, որովհետև եթե այն մոտեցումը լինի, որ պայմանական տարածքներ անկախության դիմաց, ապա ստացվում է այնպես, որ Զանգեզուրի այդ փոքր հատվածը հայտնվում է երկու թուրքական, մի ադրբեջանական եւ թուրքական այսպես զորքերի ազդեցությունների գոտում, եւ դա շատ վտանգավոր հեռանկար է, գումարած, որ Նախիջևանից Երևան այսպես ուղիղ գծով շատ կարճ, մի քանի 10 կիլոմետր ընթանում։ Այդ տեսանկյունից մենք մտածելու բան ունենք, Նախիջևանյան գիծը պետք է ուղղակի մեր ուշադրության կենտրոնում լինի, եւ ես կարծում եմ, որ Նախիջևանը Թուրքիայի քաղաքականության էլեմենտը կարող է դառնալ ինչ-որ մի փուլից հետո, ոչ Ադրբեջանի միջնորդությամբ։ Ինչ ասած, իհարկե, ժողովրդագրական պատկերի փոփոխումը Նախիջևանին մերձ թուրքական բնակավայրերում, ասենք Իգդիրում քաղաքի կեսը ադրբեջանցիներ են, այդ քաղաքի քաղաքապետն է ադրբեջանցի, եւ նրանք բոլորը ներհոսում են Նախիջևանից, այսինքն այդտեղ արդեն շատ ուղղակի շփում կա Նախիջևանի եւ Թուրքիայի։ Գիտեք, ի տարբերություն եվրոպական ազգերի, Հայաստանի, Վրաստանի, քրիստոնեական նաեւ ազգերի, մահմեդականների մոտ դեմոգրաֆիան ուղղակի, այդու նաեւ արևելասիական ազգերի մոտ ուղղակի քաղաքականություն է։ Երբ որ Էրդողանը խոսում էր այս վերջի շրջանում մի քանի տարիներ առաջ Եվրոպայի հետ իր հարաբերությունների մասին, ասաց ոչինչ, մենք ձեզ կգրավենք մեր բազմազավակ ընտանիքներով, ամեն թուրքական ընտանիք 10 երեխա կունենա եւ կտեսնենք պարագայում Եվրոպան ինչ գույնով կներկվի քարտեզի վրա։ Եվ այդ քաղաքականությունը իրենք ամենտեղ իրացնում են, այդում նաև Ադրբեջանի միջոցով, նաև իրենց այսպես ազգակիցներին։ Շատ լավ, ինչ խոսենք մեր դաշնակցի մասին, թշնամիների մասին խոսեցինք։ Մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, ՀԱՊԿ-ի հիմնադիր անդամ ենք, բայց մենք գոնե վերջին շրջանում հրաժարվել ենք այն ուտոպիաներից եւ միգուցե նաև Փարքաստո որ հրաժարվել ենք, որ ՀԱՊԿ-ի զորակազմը պետք է այդ ծայրահեղ դեպքերում գա Հայաստան, մեր պաշտպանության մի քանի նախկին նախարարներ այդ հարցադրումը արել են, որ մենք ուզում ենք, ասենք, ռուս խաղապահը տաբուշում տեղակայվի, չենք ուզում, այդ հարցում ունենք հանրային կոնսենսուս։ Եվ ՀԱՊԿ-ից մեր արձագանքը երևի թե առավելաբար նաև հոգեբանական կամ բարոյական կողմուն էր, այսինքն մենք սպասում ենք, որ այն կառույցը, որի անդամ ենք մենք, այդ հովանոցը պաշտպանական պետք է մեզ աջակցող հայտարարություն անի։ ՀԱՊԿ-ն արեց երկու կողմերին ուղված կոչ եւ անգամ, ասենք, թեմայից անտեղյակ մարդը շատ դժվար կարող էր տարբերակել այդ երկու երկրներից ո՞րն է ՀԱՊԿ-ի անդամ, ո՞րը ոչ։ Միգուցե երկուսն էլ ՀԱՊԿ-ի անդամ են կամ ոչ մեկ ՀԱՊԿ-ի անդամ չէ։ Ո՞րն է նմանատիպ չեզոք, նեյտրալ մոտեցման պատճառը եւ ինչ մեղք ունենք մենք դրանում։ Ընդհանուր առմամբ մեր մոտ կա հոգեբանական կոմպլեքս մենակ չլինելու առումով, այսինքն մեզ պետք էր ՀԱՊԿ-ի արձագանքը այն առումով, որ ագիտեք մենք մենակ չենք, ավելաբար նաև ինքնասփոփանքի տեսանկյունից, դա միգուցե թե պետական քաղաքական էլիտաների մակարդակով, թե հասարակության մակարդակով, որովհետև ես ինչ հիշեմ, վերջին 15 տարին հնչեցվում է, բա ինչ է անում ՀԱՊԿ-ն, ինչ արձագանք եւ այլն, այնպես է ստացվել, որ նախկինում այդ հնչեսողները այսօր իշխանություն են եւ այսպես դերաբաշխումը փոփոխվել է, հետո նրանք են նույն բանը ասում, իհարկե դա թեթև ժպիտ է առաջ բերում, բայց իրական քաղաքականության տեսանկյունից պետք է հասկանանք, ինչ ենք ստանում ՀԱՊԿ-ից եւ ինչ ենք տալիս ՀԱՊԿ-ին, եթե ուսումնասիրենք ՀԱՊԿ-ի այսպես անձնակազմը պետությունների, պետք է հասկանանք, որ ՀԱՊԿ-ի արտնվազան մի քանի երկրներ՝ Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Տաջիկստանը նաև Ադրբեջանի հետ ունեն ռազմավարական հարաբերություններ, եթե ուղղակի ուսումնասիրենք վիճ տվյալներով, նրանց ապրանքաշրջանառությունը երբեմն 100-ով, 100-ապատիկ ավել է, քան Հայաստանի հետ նրանց փոխ հարաբերությունները։ Այսինքն ենթադրում է մի իրավիճակ, որ Ադրբեջանը բոլորի համար կարևոր երկիր է, եւ իրենք պետք է այսպես հավանաբար բացասական քննադատողական տեքստ հնչեցնեն Ադրբեջանի հասցեին, առավել եւս որ նրանց
մի մասը թուրքական ծագումնաբանությամբ երկրներ են, Ղարաբաղստանը, Ղազախստանը եւ Ադրբեջանը։ Եվ իհարկե ունեն նաեւ ռազմատեխնիկական գործարքներ Ադրբեջանի հետ։ Իհարկե, ես Բելարուսի, Ռուսաստանի առանձին այդ սեգմենտով կարադառնա, այսինքն որևէ մեկը չի ուզում ընտրի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որովհետեւ այդ ընտրության պարագայում մի կողմից իրավական պարտավորությունների հանգամանքն է, որ իբրև սոսնձում է ՀԱՊԿ-ի որպես հավաքական անվտանգության, այսպես դաշինքային քաղաքականություն։ Մյուս կողմից իրական քաղաքականություն, իհարկե չեն ուզում ոչ շահեկան ընտրություն կատարեն եւ դուժեն անհատապես, մյուս կողմից սպասարկեն իրենց գործընկերոջը, որի հետ տարեկան կտրվածող ապրանքաշրջանառությունը անհամեմատելի թույլ է եւ իրենց ընդհանրապես ընկալումները աշխարհի վտանգի պատկերացումների շատ-շատ բաների մասով ֆունդամենտալ տարբերվում են։ Բելարուսի Ռուսաստանի դեպքում պարզ է, չէ՞, որ պատերազմող երկրները զենքի շուկայ խաղացողներ են եւ հետաքրքրված են զենք գնելու հնարավորությամբ։ Նրանք կարողանում են այդ զենքը վաճառել այս երկրներին։ Հետեւաբար չեն ուզում նեղացնել իրենց գործընկերներին մեկի կողմը կանգնելով։ Մեկի հասցեին են դրական ինչ-որ բաներ անում, մեկ մյուսի հասցեին են դրական չեն քննադատում, դրական են խոսում, որպեսզի այսպես առավտրական իրենց փոխ հարաբերություններում կարգավորվեն։ Իհարկե բանակցային, այսպես անկեղծ ասենք, ներսում քննարկումները բավական սուր են լինում ՀԱՊԿ-ում, հենց իրենց փակ ժողովների ժամանակ խորհրդի, բավական, այդու նաև Հայաստանի հարցադրումներն են բավական սուր լինում թե Բելարուսին, թե նաև Ռուսաստանին, թե այլ գործընկերների։ Իհարկե մենք ենք լսում սուրց հարցադրումներ կապված Հայաստանի ինչ-որ դիրքորոշումների չհրապարակելու մասով, հա, բայց ընդհանուր առմամբ շատ կանխատեսելի էր ՀԱՊԿ-ն եւ նաեւ Ռուսաստանը, իսկ Ռուսաստանը ՀԱՊԿ-ի լոկոմոտիվ երկիրն է հանդիսանում, չեն ուզում ընտրություն կատարեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, իրենք ուզում են ռեգիոնը ամբողջությամբ, որպիսի կառավարելի եւ ընկալելի լինի, եւ շատ խանդով են վերաբերում ցանկացած այլ սուբյեկտի ռեգիոնում ինքնադրսեւորվելու փորձերին։ Դե դուք ասում եք օբյեկտիվ պատճառները, ես պետք է ցավով հիշեցնեմ նաեւ, որ մենք շատ լուրջ տապալում արցանագրեցինք ինքներս մեր այդ էլեմենտը, իհարկե կա, ես ուղղակի չհացրեցի ասում։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին հետ կանչել է, դա շատ մեծ անվստահություն առաջացրեց հենց ռուս գործընկերների շրջանում, դա պետք է ընդունել եւ դա անթակույց երևում էր իրենց այդ առաջացումները։ ՀԱՊԿ-ի հավատություն կազմակերպության գործունակության հետ, դա չէր նշանակում ամենևին, որ քարտուղարի հետ, Խաչատուրովի հետ կապված այդ քրեական իրավական պրոցեսը պետք է այդ կերպ իրականացվեր, կարելի է շատ այլ կերպ իրականացնել, շատ ավելի նուրբ, շատ ավելի կազմակերպության համար ռեպուտացիոն ռիսկերի նվազմամբ, մենք դա չարեցինք, դրա հետևանքները իհարկե մենք ստացանք եւ միգուցե նաեւ ինչ որը ստանալու ենք կամ դեռ ստանալու ենք, բայց դա քաղաքականություն է եւ մենք մեր արածի նաեւ պատասխանատվությունը պետք է կրենք որպես պետություն, որովհետեւ պետությունները միշտ չի որ ճիշտ են վարվում, մենք երբեմն ստացել ենք ցույց տվել ՀԱՊԿ-ին փաստորեն մեր այդ քայլով եւ հիմա ակնկալում ենք այդ ՀԱՊԿ-ի աջակցություն, ների տեղիք կտա, որպեսզի հաջորդ նմանօրինակ սուր իրավիճակներում մենք կարողանանք ավելի շրջահայաց լինել որպես պետություն, որովհետև այս եվրոպեական որոշումները ու էմոցիոնալ քայլերը որևէ կերպ անկարելի չեն միջազգային անվտանգության քաղաքականության։ Շատ լավ, պարոն Ղևոնդյան, քանի որ թեման ակտիվացավ, թեև դարձյալ հիշեցնենք, որ հայ-ադրբեջանական պետական սահմանագծի հետ կապված այս սրացումը, ամեն դեպքում արցախյան ուղղությամբ մեր քաղաքագետները, վերլուծաբանները սկսեցին դատողություններ անել, ոմանք պնդում են, որ ընդհուպ կարելի այս փուլում դուրս գալ բանակցային գործընթացից, պատճառաբանելով Ադրբեջանի ապակառուցողական մոտեցումը, նախաձեռնել նոր բանակցային օրակարգ, ասենք ազգային օրակարգ կուսակցություն, այսօր նմանատիպ հայտարություններ տարածել, ճանաչել Արցախի անկախությունը, այս փուլում ամենանպատակահարմարն է, արժե մեր կողմից կոշտ հակակայլ անել բանակցային գործընթացում, թե սա մի process է, որը կապ չունի բանակցային գործընթացի հետ։ Կարծում եմ, որևէ կոշտ քայլ չպետք է անել որևէ բաղադրիչի մասով, մենք մեր ուժը եւ կարողունակությունը ցույց տվեցինք իրական քաղաքականության մեջ, էլեմենտների, այսպես քարոշչական դիվանագիտական էլեմենտներում մենք չստացանք համարժեք արձագանք, որը ես ենթադրում էի, նաեւ որովհետեւ եկեք հստակեցնենք իրական քաղաքականություն ինչ որ կա, դա ավելի շատ վարակույրի եւ դռների հետեւում է, իսկ այն հանրային քաղաքականություն ինչ որ ներկայացնում, դա մի փոքր այլ բան է։ Արցախի մասով մենք առհասարակ չպետք է որևէ բանակցությունից դուրս գանք, որովհետեւ ցանկացած բանակցություն միշտ ավելի լավ է, քան պատերազմը։ Մենք պետք է խաղաղության դիրքերից հանդես գանք, խաղաղության կոչերով հանդես գանք, բայց դա, ինչ անում են մերոնք։ Այո, բայց պատերազմի միջոցով պարտադրելով,
ոչ թե նպատակը պետք է լինի խաղաղությունը, այլ նպատակը պետք է լինի հաղթանակը։ Հաղթանակը ենթադրելու է խաղաղություն, եթե մենք կարողանանք անվտանգության բարձր շեմ ապահովել Հայաստանի եւ Արցախի համար։ Իհարկե մեզ ձեռնտու դիրքերից։ Սա շատ ռացիոնալ, սա շատ ոչ քարոշական ձևակերպում է եւ այնքան հին սկզբունք է, որքան ընդհանրապես պետությունները գոյություն ունեն երկրագնդի վրա։ Մենք չպետք է իրավիճակային պրոցեսներից մեջ մտնենք եւ տարվենք դրանցով, կտրուկ քայլեր անենք Արցախի ճանաչման կամ մյուս էլեմենտների մասով։ Մենք կարծում ենք պետք է դանդաղ շտապենք։ Վարչապետը պաշտպանության նախարարությունում էր օրեր առաջ եւ կարծես թե վերադարձավ գործիքների այն համակարգին, որը առաջարկվել էր ապրիլյան պատերազմից հետո, բայց հանուն արդարության պետք է նշել, որ հենց գործող իշխանությունն էլ բարեհաջող հրաժարվել էր այդ սկզբունքներից եւ վաղուց չէր խոսում Պետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածությունների մասին։ Վարչապետը այսքան ամիսների ընթացքում առաջին անգամ այս սրացումից հետո խոսեց միջազգային երաշխիքների ներդրման անհրաժեշտության մասին ամբողջ առաջնագծով եւ Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին։ Եթե դա այդքան ակտուալ է, եթե դա այդքան ուրախնդիր է, եթե իրոք մենք տեսնում ենք եւ խոսում ենք դրա անհրաժեշտության մասին, ինչու իշխանությունը բավական անհաղորդ գտնվեց այդ հարցում, պարոն Ղեմունդյան, չէ՞ որ դա ապրիլյան պատերազմից ի վեր այն առաջնահերթությունն էր, որը մեզ տալիս էր իրական առավելություն եւ ցույց էր տալիս նաեւ ադրբեջանական կողմի անպատրաստ լինելը այդ մեխանիզմները ներդնելու։ Մեխանիզմների ներդրման մասով ես ունեմ մի փոքր ոչ ստանդարտ, ոչ հանրահաճո վերաբերմունք, որը այս պահին իհարկե չեմ հնչեցնի, բայց ես ձեր հարցին պատասխանեմ այսպես. Արցախյան բանակցային օրակարգում նոր իշխանությունը սկսեց ու փորձում էր նոր դիրքերից հանդես գալ, իդեպ ասեմ, խորապես ցանկանալով խնդիրը լուծել, իրոք ցանկանալով խնդիրը լուծել։ Այսինքն այնուամենայնիվ իրենք մտածում էին, որ խնդիրը պետք է լուծել եւ դրա կամք ու այսպես ցանկությունը պետք է նյութականացնել, սակայն այն պարագայում, երբ որ իրենք բավական լավ չեն ճանաչում Ադրբեջանին եւ Իլհամ Ալիևին, այսինքն ով է քո գործընկերը բանակցային այսպես, որը ավելի շատ հակառակորդ է, քան գործընկեր, այսինքն միգուցե Իլհամ Ալիևը խնդիր չունի Արցախյան հակամարտությունը լուծելու։ Այսինքն դու գնում ես, փորձում ես ջանք գործադրել, երբեմն նաև ոչ այդքան քո հասարակության, քո պետության շահերի տեսանկյունից առաջարկներով ես հանդես գալիս, ասում ես ամեն ինչ եկեք քննարկենք, բայց կոնֆլիկտը լուծենք, իրար հետ գնանք ռեգիոնալ կայունության անվտանգության տնտեսական բարեկեցության, այն պարագայում, երբ որ ակնհայտ է, չէ՞, որ Ալիևը խնդիր չունի Արցախը, Արցախյան հակամարտությունը լուծելու, որովհետև Արցախյան հակամարտության լուծումը ուղղակիորեն կախված է նրա այսպես թիմի իշխանավարման գործընթացի հետ։ Այսինքն որքան ձգձգվի պրոցեսը, որքան ինքը կարողանա Արցախյան հակամարտության չլուծման կոնտեքստում ինչ-որ փոքրիկ հանգամանքներով քարոշչական, նյութական մի փոքր ինչ-որ գյուղ գravelով կամ սահմանային միջադեպով իր հասարակությանը կերակրի, այնքան ինքը ավելի երկար կկառավարի, հետո ինչ-որ իրավիճակի հանգամանքի զորու ինքը միգուցե իշխանությունը կժառանգի այլ մարդկանց։ Բայց ոչ մի դեպքում լայնածավալ պատերազմ չսկսելով, պետք է նման հյուցիչ մարդու պատերազմ։ Ես նախ ընդհանրապես քաղաքականությանը որևէ սցենար պետք չի բացառել։ Ես հակված եմ, որ լայնածավալ պատերազմը կարող է լինել բումերանգի, կարող է ունենալ բումերանգի էֆեկտ եւ հակառակ պրոցեսը տեղի ունենալ։ Առնվազն 3-4 օր առաջ, երբ որ հնչեցվեց այդ զանգվածային ցույցերի ժամանակ, այսինքն ցույցի կազմակերպման նպատակը մեկն էր, ընդդեմ Հայաստանի, ընդդեմ այդ Տավուշում տեղի ունեցած գործողությունների, շատ արագ կոնտեքստը փոխվեց, քարոշչական կոնտեքստ, իրական քաղաքական կոնտեքստ մտավ ընդդեմ իշխանության, այսինքն զանգվածային պատերազմի պարագայում պալատական հեղաշարժման հավանականությունը ռազմական էլեմենտով շատ իրատեսական եւ շոշափելի է։ Չմոռանանք, որ Ադրբեջանում իշխանափոխությունը հիմնականում այդպես եղել է։ Ալիևը ուղղակի մահացավ, Հայր Ալիևը, Հեյդար Ալիևը տղային փորձեց ժառանգել, իդեպ տղայի ժառանգման պրոցեսը հարթ չընթացավ, որոշ նախարարների ռազմական մեքենաներով էին ուղղակի գրավում էին շենքերից, նախարարներին, որպեսզի դուրս գան իրենց այսպես չինովնիկական կաբինետներից, այնպես որ Ալիևը բավական անհարմար վիճակում է։ Ել չասած Մութալիբովից Էլչիբեյ, Էլչիբեյից Ալիևը անցնում, դա էլ շատ ցավագին եղել է պատերազմի ժամանակ եղել այդ։ Այսինքն Ադրբեջանի քաղաքական պատմությունը ինքը հեղաշրջումների իշխանազրկման պատմություն է, այնտեղ քաղաքակից ճանապարհով իշխանությունից ոչ մեկ չի զրկում։ Ալիևը հասկանում է, որ այդ փորձը Ալիևի աչքի աչքի է, առնվազն մի քանի տարին մեկ ինքը Ալիևը թարմացնում է իր ուժայիններին, իր անվտանգության ծառայության ԱԱՑ իրենց ղեկավարին, չէ՞, որովհետև այդ կոնկրետ ազդավորությունը հիմա գտնվում է ճաղերի հետևում, այնտեղ ընդհանուր իշխանության ու պետության հասարակության կառուցվածքը այդպիսին է։
Այսինքն իրենց մոտ այդ դեմոկրատիա բառը բարձր ժպիտ է առաջացնում։ Քաղաքակիր ճանապարհով իշխանապողություն տեղի չի ունենում։ Եվ դա իրենց համար նաև լեգիտիմ է։ 2018 թվականի փոփոխությունները, որ Հայաստանում տեղի ունեցան, այսպես հեղափոխական քաղաքական փոփոխությունները, բավական ազդեցիկ լծակ էին Ադրբեջանի ներքաղաքական դիսկուսի համար, որ մարդկանց ուղղում ինչ-որ իդեա եկա, որ այ գիտեք, միգուցե մենք էլ կարող ենք ինչ-որ իրավիճակում այդպիսի բան անել։ Վերջին ցույցը Ադրբեջանում հավանաբար իր մեջ այդ էլեմենտներից էլ ուներ, որ ինչու հայերը կարող են, մենք ոչ։ Գիտեք, այդպիսի հնչեցված այսպես լոզունգներ այնտեղ իհարկե կան, բայց Ալիևի իշխանապողության հեռանկարի մասին չի որ պետք խոսել, այլ պետք է խոսել արդյոք Ալիևը շահեկան կերպարը նաև ռեգիոնալ լիդերների փոխհարաբերությունների տեսակ։ Իհարկե, արմատական դեմքեր կան հենց անդիմության շարքերում, եւ որևէ մեկ այդ հույս կապը չի։ Առաջնահերթ հանգամանքը այն է, թե արդյոք Ալիևը լեգիտիմ է արտաքին գործընկերների համար եւ փոխհարաբերությունների։ Իսկ նա լեգիտիմ է։ Այս պահին իհարկե լեգիտիմ է, եւ օրինակ վերջերս Մամեդիարովի փոփոխությունը, իհարկե դա կապ չուներ Տավուշյան process-ի հետ ամենևին, դա վաղուց պլանավորված process էր, առիթ էր հանդիսանում, որպեսզի հերթական անգամ մաղվի ինչ-որ կառավարչական շրջանակներ, չմոռանանք, մի քանի ժամանակ առաջ կառավարությունում շոշափելի փոփոխություններ տեղի ունեցան, եւ Ալիևը անընդհատ փորձում է թարմացնել, որպեսզի այդ ազդեցության շրջանակը հների այնքան չկարծրանա եւ այնքան չամրանա, որպեսզի հանկարծ իշխանական, այսպես ներպալատական հեղաշրջություն։ Մամեդիարովի պաշտոնակությունը հենց այդ մասին էր վկայում, եւ ոչ միայն դա, դուք տեսաք նաեւ, որ նա էական դժգոհություն հայտնեց դեսպանների մի էական մասից, պնդեց, թե նրանք դարձել են արդեն դեսպանական երկրների գործակալներ, եւ գիտեք, մի քիչ էլ զարմանալի է, երբ ադրբեջանական լրահոսը մոնիտորինգ են կանում, հենց այսօր առավոտյան կարդում էի, որ Վրաստանից ունեն լուրջ դժգոհություններ, քանի որ Վրաստանով Հայաստանի առաքվել զենքի, սերբական զենքի խմբականակ, խոսք քաղաքանանետերի մասին էր, որոնք իբր կիրառվել են Տավուշյան սրացման ժամանակ։ Մեզ թվում է, որ միշտ մենք դժգոհություններ ունենք, որ մեզ չեն անկանում, բայց պարզվում է անգամ մեր նկատմամբ ոչ այնքան բարեկամաբար տրամադրված երկրներից Ադրբեջան ունի ավելի մեծ դժգոհություն։ Մի էլեմենտ այդ դիտարկման մասով 2008 թվականից հետո Վրաստանը զենքի տեղափոխման կարգը Հայաստան փոխել է, ցամաքային ճանապարհով Վրաստանից Հայաստան զենք չի մտնում։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու ես եմ ձեր պարզաբանումների համար։ Այսօր ուրախնդիր էին մեր անվտանգության, արտաքին քաղաքական զարգացումների Տավուշյան վերջին սրացման համատեքստում զրուցում էի քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։ Հաջողություն։